Այսօր այս թեմայի շրջանակներում իմ հյուրն է սպառողների միության նախագահ Արմեն Պողոսյանը, որը նաև մասնակցում է քաղաքապետարանի համապատասխան հանձնաժողովի աշխատանքներին։ Պարոն Պողոսյան, շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Ավական ու անդամ հանրապետական կուսակցության ներկայացուցիչն է Հռոմ Նահապետյանը, մի կողմից ասում է, որ սակագինը տրանսպորտի չի թանկանա, ուղևորձի չի թանկանա, մյուս կողմից, որ ասում է, իրեն քննարկումներ են տեղի ունենում, քննարկումներ են կատարում։ Ինչի շուրջ են այդ քննարկումները, այստեղ հակասական ոչինչ տեսնում։ Նախ ես բավականաչափ տեղեկացված չեմ, իսկ դա նորմալ չէ։ Եթե ես հանձնաժողովի անդամ եմ, ուրեմն պետք է նախապես տեղեկացված լինեի։ Ինչին տեղեկացված չեք։ Քննարկում, եթե կան քննարկումներ, որոնք են թեմաները եւ այլ եւ այլ, սա մեկ։ Երկրորդը, հարցը ի սկզբանե բարձրացրել էր հետեւյալ կերպ. պետք է բարձրացնենք սակագինը, որպեսզի լավացնենք մակարդակը, որակը սպասարկման։ Մենք դա չենք տեսնում եւ հիմա մի քիչ անտրամաբանական է առանց սակագինը բարձրացնելու բարելավել աշխատանքի որակը, բայց դա չի էականը, էականը արդեն ասեց։ Մենք լսել, որ գիտեք, բարձրացրեցինք սպասարկման որակը, դրանք սեփականատերերը իրենք իրենց գրպանից դրեցին, հանուն ձեզ համար լավ բան արեցին, հիմա դուք պարտավոր եք դրա համար վճարել։ Այո, բարձր սակագնի ընտելանակ կամ համակերպվեք, հնարավոր է, բայց ավելի խոսենք ռեալ այն, ինչ որ պետք է արվեր և չի արվել։ Հիմա մենք էկրանից տեսանք, որ միկրոավտոբուսերի քանակը կրճատվում է, բայց եթե կրճատվում է, էլի 3000 է, դա մեզ չի բավարարում այդպիսի կրճատումը։ Եկեք խոսենք անկեղծ, այսպես նայենք հարցին։ Կա օրեկան երթևեկող քանակ ուղևորների, կա հասույթ հայտնի թիվ, կա ծախսեր, դա նույնպես քննարկվել է հանձնաժողովում, կա հարկումներ եւ կա եկամուտ, այդ թվում ստվերային եկամուտ, եւ դա շատ հեշտ է թեկուս օրենտիրոջն, թեկուս մոտավոր հաշվարկել։ Եվ մենք տեսնում ենք, որ այդ ստվերային եկամուտը գրեթե հավասար է օրինական եկամուտին, կամ հավասար է, կամ շատ մոտ է։ Ուրեմն խնդիրը արդեն պարզ երևում է, թե ինչ կերպով պետք է վարվել։ Եթե կաստվերան եկամուտներ դաշվերելուց հետո այլևս սակագինը բարձրացնելու խնդիր չի լինի, նաև որակը կբարձրանա։ Ես համոզված եմ, եթե այդ ճանապարհով գնանք, այդպես էլ կլինի, այդ կարիքը չի լինի բարձրացնելու։ Ես համոզված եմ, բայց եթե դա հարաբարակվի, այսինքն բոլորը համոզված կլինեն ու այլևս այդ խնդիրը չի լինի։ Պարոն Պողոսյան, եթե խոսում եք, կա հստակ, կա մի բյուջե առանձին, որը սպերային է, եւ կա այն, ինչի մասին մենք տեղյակ ենք։ Նաեւ գիտենք, թե այդ գծատերերը ովքեր են, տարբեր պաշտոնյաների անուն են նշում։ Հիմա ինչ եք ուզում, որ այդ պաշտոնյաների առանձին գումարը վերեն դնեն քաղաքապետարանի բյուջե։ Այո, ես ուզում եմ եւ հասարակությունը ուզում է։ Իրատեսականը չեմ կարող ասել, բայց եթե մենք մեր քայլերը ճիշտ հստակ դնենք, հստակ ներկայացնենք եւ հաշվի առնվի, ես նպատակ չունեմ որևէ մեկին պատժելու կամ սնանկացնելու, բայց եթե մեր գրպանից գնում է գումար, մեր թոշակառուն ինչպես է երթևեկում, թոշակառուն կամ պետք է կանգառում իր կյանքը անցկացնեն 50 դրամանոց մետ տրոլեյբուսին սպասելով, կամ էլ այդ մարդիկ մեղք են, մի խոսքով այդ գումարները ոչ օրինական են։ Պարոն Պողոսյան, դուք կարողանու՞մ եք այս քաղաքապետարանի քննարկումների վրա ինչ-որ կերպ ազդել, առաջարկներ ներկայացնել, ընդհանրապես ձեր մասնակցությունը այստեղ արդարացված համարում եք, օրինակ ժառանգություն կուսակցության անդամ, բարև Երևան Դաշիքի անդամ Անահիտ Բախշյան ասում է, մենք բոյկոտել ենք, որովհետև այնտեղ մեզ որևէ մեկը չի լսում, մենք ոչինչ չենք կարող փոխել։ Ես էլ փորձեցի այդ քայլին դիմել, բայց դա ճիշտ քայլ չէ, բոյկոտելը, որովհետև ինքդ քեզ անկյուն կանգնացնելու նման մի բան է ստացվում, առանց քեզ էլ նույնը կարվի։ Ես այդքան էլ հիշում եմ, որ դուք մասնակցում եք, բայց տեղյակ չեք ինչի մասին է քննարկվում, ամեն ինչ նորից գաղտնի է առնում։ Այո, այո, հիմա ասեմ քեզ։ Իրենք են ձեզ անկյուն կանգնացնում։ Հիմա ասեմ այսպես. հասարակության ձայնը պետք է ավելի հզոր լինի, մենք պետք է իրար հետ ավելի լավ համագործակցենք, եւ ներկայացված ժառանգության, եւ չներկայացված այլ ՀԿ-ները եւ կուսակցությունները, եւ մի խոսքով մենք երևի մենք ենք էլ թերի ենք աշխատում, բայց խոսքը դրա մասին չէ։ Ես հրապարակել եմ այդ նիստի ժամանակ, որ սա պարտիզանական ձև է, հրավիրվել է մի կազմակերպություն, որ ուսումնասիրել է երթևեկության վիճակը, որակը, գնային հոսքերը, այդ գումա, եւ դա անվորակ աշխատանք է։ 53
ներեցեք 35 էջանոց փաստաթղթի 21-րդ էջից դեպի ենկոմ դատարկաբանություն էր վարորդը սափրված չէ այդպիսի բաների համար մարդ չեն հրավիրում եւ փող վճարում չնայած ասում են որ այդ մասը անվճար են արել իսկ այն մասը որ վճարովի է այն են ասել ինչ որ մենք բազմաթիվ անգամ ասել ենք ինչքան է մարդ երթևեկում որքան են մեքենաների քանակը համա դուք հավատում եք որ տրանսպորտի սպասարկումը որակը կբարձրանա մոտ ապագայում ինչպես խոստանում են այդ հանձնաժողովի անդամները հանրապետական կուսակցության ներկայացուցիչները այդվում նաև նաև պատասխանեմ այսպես եթե մենք միկրոավտոբուսներից տեղափոխվել ենք այդ Hyundai կամ չգիտեմ այդ դերին ու կապուտ փոքր դրամաչափի ավտոբուսները դա զավեշտ է այդ իմաստով բարելավում որոշչապի կա բայց դա նշանակում է հայ ազգը միշտ ասել է չարյած փոքրագույն մենք մի չարիքից մյուս չարիքի մեջ ենք ընկնում ես այդ ավտոբուսները չեմ համարում որ դրանք մեր քաղաքում պետք է երթևեկեն դրանք նախատեսված էլ չեն քաղաքում երթևեկելու համար չինական ավտոբուսը բարձանում է ոնց որ ամֆիթատրոն լինի իսկ հասարակական տրանսպորտի այդ մեքենաների անձնագրերը որ բացում ես առաջի տողում գրված է հարթ հատակ հարմարավետություն եւ այլ սա ճանապարհ է դեպի փակուղի եթե մեր մոտ եւ ավելի վատ որովհետեւ երբ որ հիմա մենք երթևեկում ենք միկրոավտոբուսներով դեռ հույս կա որ կբարելավ իսկ եթե դրանք մտնեն արդեն մեծ մասը գրավեն այդ հույսն էլ կմեռնի բարձր շնորհակալություն պարոն Պողոսյան մեր հարցերին պատասխանելու համար